Մեր զրույցներից արդեն դուք նկատեցիք, որ շոշափում ենք նյութի եւ ձեւի հարցը։ Նյութի եւ ձեւի հարցը շոշափելով ես կրկնում եմ այս խոսքը՝ էքսպերimental էսթետիկա, անսովոր է դա շապերի համար, որովհետեւ մռածված բանը, բայց ամենաարդյունականն է իմ կարծիքով եւ ոչ միայն իմ կարծիքով այստեղ միշտ գործում ենք իրականության հետ ես նկատի ունեմ ոչ այդ ստեղծագործողի ներքին իրականությունը մարտհաս հարաբերում է եւ իրեն եւ արտաքին աշխարհին հոգեպես եւ ֆիզիկապես էսթետիկորեն մտահայեծողաբար եւ իսկապես ֆիզիկապես ֆիզիկական աշխատանքի մեջ անպայման կա էսթետիկական բահ կա էսթետիկական ազդացում որը հետո մարդըս նյութի հետ գործունի նյութին է ձև տալիս նաև իրենը ձև տալիս ներկոստ եւ արտակոստ まあ ես ուզում եմ հերանանք արվեստի օրինակներից եւ բերեմ ուրիշ օրինակ դրականությունից ես ուզում եմ երնեստ հեմինգուեի դիտած իրականության մասին խոսել գիտենք որ նա բրընսկա մարտիքից ելել ցլամարտը շատ լավ գիտեր եւ ցլամարտը միշտ նրա աշխադրության կենտրոնն ուներ ի՞նչ բան է այստեղ կենթանին ցուլը ça Ինչ է նշանակում։ Սա բնությունն է։ Եվ ցլամարտիկը բնության հետ գործ ունի։ Բնության հետը հարաբերվում։ Փափազյանն ասում է այսպեսի մի խոսք ունի Փափազյանը, ասում է, է Իսպանիան շատ աղքատ ե դերասաններից, բայց ասում է իսպանական ցլամարտիկը արտիստ է, դերասան է։ Որ Արումով այն առումով որ իր հակոստով, իր քայլվածքով, իր գեցվածքներով սարտակինն է այնտեղ կա կարևոր էություն նա գործ ունի բնության ուժի հետ եւ այդ ուժի հետ նրա գործը իր καρսիկով եւ դիտողների καρսիկով շատ գեղեցիկ է նա ըզգում է այդ գեղեցկությունը բնության դիմելով, բնության ուժին դիմելով եւ ուժին դիմադրելով, ուժը angkջելով, մա ստանում է էսթետիկական բավականություն, ինչպես ամեն մեկը խաղի մեջ, ամեն խաղի մեջ ստանում է էսթետիկական բավականություն։ Հիշենք Շիլլերի խոսքը, որ մարդը, եթե խաղում է, մարդ է։ Եթե մարդը խաղում է, სა შილերի խոસ્քն է. հիմա ցලამართը խաղ է նրա համար, իսկ ամեն խաղ իրանում գրում է քեղագիտություն։ Ինչու? Որովհետև եթե մենք կամպի խոսքերին դինենք, ասում են პროცესը, ընդհացքը, գործողության ընդհացքը, նպատակը, այսինքն դրա գեղեցկությունը ազգում է ինքը խաղացողը դա կարող է լինել սլամարտ, կարող է լինել ֆուտբոլ, հոկեյ եւ այլն։ Հիմա берём Հեմինգուեի մի պատմվածքը։ Սլամարտիկի մասին, որ կոչվում է չհաղթված։ Սլամարտիկը ծերացել է, բայց որոշում է անպայման մտնել խաղի մեջ։ Ու մտնում է խաղի մեջ։ Այս ամբողջ խաղի ընթացքում Ցուլը նրան գետնով է տալիս քանի անգամ։ Բառացիորեն մարդուն ջարդում է ցուլը։ Այն օրը գցում որ, որ մարդը արդեն չի լսում, ականջներն են խլանում են եւ նրան դուրս են տանում մanejից նա պարկածը արդեն մշտի արչե մեջքի վրա պարկածը եւ ի՞նչ է ասում նա ասում է ես լավ եի չէ Լավ եյես, շատ լավ եյես։ Նրանք բան են ասում, ինքը չի լսում, եւ ասում է ես լավ եյես, այսինքն չի նշանակում։ Նա բնության հետ համերաշխ է։ Մարտնչում է, բայց նրա հետ միասին է։ Ձողված է նա ցուլին։ Նրա հետ հավասար է։ Ինքն է դա։ Իր էությունը, բնությանը, բնության ուժին զողված Երբ որ ձնվասը բնության ուժին այդ ուժի հետ է նա գործ ունենում որտեղ բնության մաս շատ լավ է եւ նա ճիշտ է նա չի հասում այնը որ պարտված է թե պարտված չի նա իր խաղը խաղացել է բնության մեջ եւ բնության մեջը նա կրում է իր բնությունը այս սա այս է հետաքրիրը սա մտածնում եմ ես բնության ուժի այն բացատրությունը որ տալիս է մարտին հայդեգերի թեղագիտությունը ասում է բնությունն ուժի ասինքան հայտնաբերվում է բնությունը հայդեգերը берում է հերակլիտի խոսքը ասում է բնությունը անճանաչելի է նա դա, թագծնում է իրենում թագծնում է իրեն իսկ թագծնում է այ Հայերեն բացքքեր։ Հիմա եթե մենք մարծուս հայացմանն ենք դիմում եւ մեր հայացման իրականությունը դիտելը դրա արդյոշմանը այստեղ էլ ինչ որ բանը հայտնագործվում։ Այստեղ էլ էյությունը հայտնագործվում։ Ուրեմն կա էյություն եւ Հայդեգերի տեսակետով եւս Գադամերի megenությամբ Արմեստի խնդիրներից 1-ը, չասենք խնդիրներից 1-ը, այլ էությունը հարաբերությունն է հենց բնության ուժի հետ եւ նրա հայտնագործումը։ Եսանցալ անգամ բերեցի Բայվազովսկու օրինակը՝ ծովը։ Բայվազովսկին ծովը հայտնագործել է, հայտնագործել է նիման, որ ուրիշը ոչ ոք չի տեսել, որտեղ է դա։ Դա իր հայտնagorցումն է չի իր նկարում է դա, դա չես տեսնի նա տեսնում է դա նա տեսնում է եւ փողորգի մեջ եւ իր зерկով արևի շողերի առաջ մետված կաթիլների մեջ հայտնagorցում ենա նյութը ինքնն է նութը, ինդնել, դրա մեջ ասում է իմ տարժնը շարունակեմ ես հեմինգուեի օրինակը մենք գիտենք նրա շատ հայտնի Serunino Tsova Patnowska Martha ցովը դուրս գալիս ձկնորսը նրա կarts նկնում է բերանը մի շատ խոշոր ձկան եւ նրա կրիվը այդ ձկան հետ է ձկան ու ծովի հետ men մեն, menak սա նույն հարաբերությունն է ինչ ցլամարտիկի վիճակը եւ շատ երկար Հենց այօր նկարագրում է այս պայքարը։ Կարելի է ցանցանալ, ասել է հետո ինչ։ Չէ, հետո երբ գիտակցում ես, դու ել մտնում ես նրա դրության մեջ, ինքդ էլ սկսում ես այդ շքան հետ ինքդ էլ մի զուգ աշնացկների սայլը բնությունը շնացկների հետ կռիվ զուգ այստեղ։ Եվ այսպես բավական երկար, ինչեւ որ շնազեկները հոշատում են այս ցկանը եւ նա տեղ է հասցնում ձկան կմախքը։ Ինչ եղավ։ Իր խաղը խաղ խաղաց մարդը, վաղն էլ կգնա։ Գուցե ողը ավելի դժվար վիճակի հանդիպի կամ ողը դա հեշտ կարող է լինել նշանակություն չունի։ Ձեռնագիրն է ցերունինոյ Ծովը, the old man under the sea, ծեր մարդը եւ ծովը՝ դա մի էություն է։ Հենց ինքնն էլ մի ծով է, այլ էությունն է ամբողջ։ Եվ այս գործը 20-րդ դարի գրականության գլուխգործոցներից է համարվում։ Ես բերեմ ուրիշ օրինակ։ Նշանավոր մի նկար կա Վան Գոգի Կոշիկները։ Ինչ է դա կոշիկներ որտեղ է դրված ինչ տեղում է նրա միշտ այժնել չի դրված ինչու ինչու չի դրված որովհետեւ նկարիչը օղակիորեն դիտում է առարկան իր նյութականության մեջ հիմա մենք կարող ենք օкնության կանչել նշանագիտության, սեմիոտիկային ուղղությամբ կանչենք եւ կարող ենք ասել, որ այս կոշիկի թեկվածկի, մաշվածկի մեջ դիկունքում կա մի իրականություն եւ առարկայի միջոցով արտահայտվում է մի իրականություն, որը մենք չենք տեսնում։ Սա նշանագիտական բացատրությունն է եւ կոշիկն այստեղ նշան է։ Հայդեգերը ասում է այս առարկան կոշիկը իր ծռվածքով, թեքվածքով իր ամրությամբ կրում է իրեն եւ կրում է մի իրականություն։ Լսեք։ Սեմիոտիկային հակառակ եմ գնում։ Ոչ թե նա դիմում է ինձ ^{*} ելում է իր միջոցով այլ իրականություն, ոչ ինքը կրում է իրականությունը ճիշտ այդպես ինքը իրականության կարող է մենք նրա այդ իրականությունն են անցնում իր պլաստիկայի մեջ իր ամրության, կոշտության եւ իր ընդհատրվելիք կենսագրության մեջ տեսեք ի՞նչ նրբություն կա այստեղ առարկաներն արվածում կարող են ինչ որ բան պատմել ինքնքից այն կողմ սայլ մտեցումը բայց ինչու ենք այս մտեցումից մենք ուզում ինչու եմ ես այդ մտեցումից հեռանում եւ ինչու եմ ես ընտրում այս նյութական արտահայտությունը որպես ինքն իրեն գրողուշ ինչու որովհետեւ ուզում եմ արվեստի ընկալումը եղարվեստական գործի ընկալումը չտանենք դեպի նշանակիտություն եւ լեզու որովհետեւ ինչքան էլ ասեմ թե արդեստը լեզույը, բայց այդ չներայեցունը։ Իհարկե լեզույը։ Ինչոր բան է պատմում, ինչոր բան է ակնարկում, ոչ մի, դա կա։ Բայց այդ մտածումից հեռանալով մենք պետք է կան գառնենք կան ընկառնում զգացողության վրա։ Ինչ զգացում ենա բերում։ Ոչ թե ինչ է ասում, որը կարող են թարգմանել, այլ ինչ սպերծում են նա բերում այ այս է հարցը տարիներ առաջ դիսերտացիայի պաշտպանություն էր արվեստագիտական գորսի պաշտպանողը հանգությալ ընկերս էր վիլհելմ մաթեոսյանը թեման էր սեդրապ արաքելյան նա մի դրկույկներ հոգը սեդրապ արաքելյանի մասին այդ դրկույկներ պաշտպանության դրված Եվ խոսակցությունը պատտվում էր թեմաների շուրջ, ժանրերի շուրջ ծատվում։ Այնտեղ կա մի նկար, ծորեն են ճորացնում։ Սեծրակ առաքելյանի գործերից մեկն է։ Ոճ առաքնակար գործերից։ Երկու կնոջ կերբ արանք կա այնտեղ այս նկարում, անդիմը խոսը նկար չի ասած գենսորին գյուղական թեմատիկան ժանրի այս մբռնումը հնից է գալիս ըստ արկայի ինչը վերարտադրում ըստ այդմ որոշել են ժանրը մի այլ մբռնում կա ինչպես է վերարտադրում ինչ սկզբունքով այսպես են որոշում ժանրը մի խոսքով դրեցին որ սա այսը սա գյուղական թեմա է Վիլհելմ Մաթեոսյանը սրան ինչպես պատասխանեց։ Ասած, ինչ է նշանակում ժանր, գյուղական թեմատիկա։ Ասած, գյուղական է թե քաղաքային, դա արտաարվեստային հարց է։ Եկեք ասած խոսենք նկարից։ Ինչ է ներկայացնում իրենից նկարը։ Տեսնենք, ինչ է վեր արտադրված այնտեղ, այնտեղի առարկայականությունը տեսնենք։ Հետո իրեն տեսնենք, թե ինչպես եկա կազմակերպված։ Ահա։ Լցնում եք, ասած, արևը։ Տերին ծորըն։ Դուք զգում եք ասած ջերմությունը արևի։ Այս մասին չենք խոսում։ Գեղական թեմատիկան ո՞րն է, ինչ է նշանակում սա։ Ի՞նչ կարող լինել ասած այսպիսի խոսակցություն արևስታագիտության մեջ։ Եվ հետո դուք նայեք գծերին գծային, ասած, կոմպոզիցիայի նայեք, էսեք ասած ծանր ու թեթև կետերը, տեսեք գունա գծային, գունա գծային պլաստիկային ասած ցուկնայեք։ Այս դերինը, մաչարցակ, սա դերին չի, սա այն դերինը չի ասած, սա արևն է, արևի շողք է այստեղ։ Նկարը ջերմություն է ուղարկում իրենով։ Եկեք սա տեսնենք, ասած, իսկ ջերմությունը այս դեպքում ասած դրական զգացմունք է մեզ համար մենք այդ նկարին նայելով ասում են ջերմանում են եւ ջերմանում են ասում է ոչ միայն ֆիզիկապես մենք հոգեպես ենք սկսում ջերմանալ եւ սա սա ասում է դրական զգացմունք է սա մոտ էսթետիկական զգացմունքին ես առաջին անգամ եմ այլսում այդ բիծի խոսակցություն հետո մարդիկ լրացին Հետև տեսան, որ հետեւ տեսամ, որ անցանոթ կոգմից եմ արթնայում, այդ կոգմից իրենք չեն տեսել։ Իսկ ինչ վերաբերում է գյուղական թեմատիկային, այդ մասին խոսակցությունը շարունակվեց հետո Հրանտ Մաթեվոսյանի հետ, որի բոլոր թեմաները գյուղական են։ Հրանտ Մաթեվոսյանն ասաց, հա դնան դեր չավ չի իճանաճում կամ շատ քիչ է իճանաճում շատերը բնավ չի իճանաճում հա դե ասած ինձ ասել են խմբագրությունում որ ես գյուղագիր եմ ուրիշ ինչ չնշանակում գյուղագեր դրական չաններ ուրեմն պիտի ասենք նայev քաղաքագիր քաղաքագրություն դեստը խոշակցուի գա որ այո ասում բանաստեղծների մեջ կամ կարող ու է գիտོས་ մենք ուրբանիստը մնա այդտեղ ինչպես Տերյանը, հավականքը, երե ուրբանիստը, բայց այ այս դեպքում մենք ասած Թումանյանին համարենք geոագիր, գեոագրություն համարենք։ Եվ մի անգամ էլ հրանտ Մաթեոսյանն անցավ Հեմինգոեին։ Հեմինգոենն ասած որ ծովի մասին, ծով է, բեր ծովը նկարագրում, ծերունի ծովը, դա ծովագիտություն է, հա՞։ Կարո՞ն արենք ծովագիր հերինակ, հա՞։ Արդեն խոսակցությունը դարձավ զվարճալի, ասացին դե ցելա գիրել կստացվի այս դեպքում։ Ուրեմն խնդիրը առարկան չէ վերարտադրող, այլ վերարտադրությունը, վերարտադրության արդյունքը որ պես առկա։ Այս խնդիրն այս է, որ եթե արvestի գործը ինքն արդեն առարկա է ինքներենով դարձյալ ինքն ինքն ես դիմում եմ Հայդեգերի եւ Գադամերի օկնուցիանը ես ցալիս եմ այս երկու անունները որովհետեւ իհասել մարդիկ թե ես կրկնում եմ բարերը ինձանից եմ հորինել ես ասում եմ ողակի հիշեցնել որ խնդիրը միջոցների ոչ թե միջոցների այլ վերարտադրված ինքنين իր վերարտադրվածության մեջ ղարվեստական գործի արդյունքի վերջնական արդյունքի մասինն է Որո՞նք այս կերպ խոսելով արվեստի առարկայականության եւ ներարտադրվող առարկաների մասին մտենանք Մարտիրոս Սարյանի նկարներին ես դարձյալ օրինակը հանգոցալ ընկերոշիցս ում ուզում դերել ասած ուրախadir նայակ տարբեր բաներ կան այստեղ լույսի առումով Ինչպես է լույսը գործում Սարյանի նկարներում։ Խնդիրն այն չէ, թե ինչ է նկարել այնտեղ, քայլող ինը, օրսի փողոցը, փողոցում շներ, թե Երևանյան բակը այնտեղ ցարերի զողության տակ նստած մարդիկ, ցե շախմատ են խաղում, խնդիրն այլ չէ։ Եկեք լույսին հետևենք։ Թե լույս այնտեղ ինչպես է գործում։ Այո, որոշ նկարներում ցույց է տալիս լույսի աղբյուրը որտեղ է։ Մենք բոլոր բնանկարներում եւ ոչ միայն բնանկարներում միշտ տեսնում ենք ինչ որտեղ նաեւ լույսի աղբյուրը։ Արարքները լուսավորված են ինչ որ կետից, այս կետից, այն կետից, դա լուսամուտից ընկող լույսը, դա դրսում արելի լույսն է, ծվեժները որ կողմն են սակա ամենտեղ բայց սարյան նույնի նկարներ որոնք լույսի աղբյուր չունեն իրենցում ներսում որտեղ է լույսի աղբյուրը բարձվում է որ լույսի աղբյուրը ինքերո՞չ է սփածադրությունն եմ տալիս իրենքիս կարարգաներն են լույսը նրանց մեջը չկա այսպիսի բան իրականության մեջ սակա միայն սարյանի արվեստում ահա նրա ցաղիկներ ահա նաեւ որտեր, ահա մրկերը, սրանք բոլորը հագեցված են լույսով։ Բառացիորեն լույսից պայթում են սրանք։ Լույսը նրանց մեջ է։ Սա նույնպես բնութան հայտնagorցում է։ Լույս կա խնձորի մեջ, դեղցի մեջ, մանևանդ խաղողի մեջ։ Լույս կա բնականային լույսը, որ նա արևից ստացել է։ Եվ նկարիչը հենց այդ լույսն էl որոնում է բնության մեջ բնությունն ինքը կը քրում է արդեն ս, իր ստացած լույսը նկարիչ կամ դիտող դու կարող ես տեսնել այդ լույսը կարող ես դա զգալ եւ քեերմանաս արթոք այդ լույսից այդ լույսը ինչ կառաջացնի քո մեջ այլ շատ խորը դիտում է իրենքիսկ առարկաները որպես լույսի կրողներ սա բնության շնչառությունն է առարգայի մեջ եւ մի ուրիշ առարգան լորվալերներում քարիջ գյուղը անցնում է նախերը ինչպես ենք անցալում եթե դարcial կոպիտ բացադրության դիմենք ինչպես ենք անցնելու այս գյուղագրությունը որ գյուղագրություն չի այստեղ իզերկ կա գոմեշը ինչ բան է Ավոմս կարսիկով իմ կարսիկով արժոնակ բացատրությունը թե գոմեշը հայաստանի խորհրդանიშն է սիմվոլը ամենևին ամենևին այդպիսի բան չկա գոմեշը հայաստանի խորհրդանიშը չի հայաստանի խորհրդանიშը խաղողն է եւ ծորենը այնինչ մարտիրոս սարյանի նկարած սովետական հայաստանի սինանիշանի վրա կար հածն ու գինին Սայ հայաստանի խորհրդանիշը որպես առաջին քրիստոնեական պատարագի սիմ볼ը սա է գոմեշը։ չի. Բայց գոմեշն ի՞նչ է։ Մենք այս գոմեշին հանդիպում ենք նաև Անդրանիկ Քոչարի լուսանկարներից մեկում դիշերը գետաքին գետաքի հังգստացող գոմեշներ, այսպես կարող են գնալ ոչ թե երոնտ մոտիվացիան եւ գոմեշի պատմվածքը սաբնության շնչառությունն է։ Երբ յրի շնչառությունն է կենտանին, եթե пейզաժում բնանկարում մի արածող ձի կա հերվում, հերո թեմատիկ մի ակնարկ կա արարքայի, սա շնչառությունն է երկրի կենթանու միջոցով, որովհետեւ Գենթանյան, հենց երկրի մասն է, ինչպես եւ Մարտն է երկրի մասը։ Նկարում ես Մարտ դիմանկար, իրեն նման է կամ իրեն նման չի։ Դե ի՞նչ ասենք, Սարյանն ասենք նկարել է Թորոս Թորոմանյանին։ Նկարել է Թամանյանին։ Թորոս Թորոմանյանը քաշն է այն կարը որ նա միշտ տեղելու, փնտրելու, գտնելու, չափելու անիում եւ ինքը ցանը նա ինքը բնությունը, բնության մաս եւ մարդուն դիմանկարի մեջ անգամ եթե նրա մեջ չի շնչում, եթե չի շնչում երկիրը, հողը նրա մեջ չի շնչում, հետաքրքրի՞ չի ամենևին։ Նայեք դիմանկարներին այդպես կան հասարակ մարդկանց դիմոնոկազներ այսպես գյուղացում նայում ես տեսնում ես քարը միջավայրը ինքը դրա կրողը կամ մարտը որքանող է բնական կրող է խնդիրն այն չէ թե նիթը գրում անպայման դա թե դա միտքն է հյուրնիցը եւ իր բնությունն է մտազգացությունը ไซเลアルเวสต์ Սա արանզին քոսակցյան նյութը Վրաս ֆիլիսոփա Մերաբ Մամարդաշվիլին ոնի մի գիրք կոչվում է մտածողության քերագիտությունը Ռուսերեն էստետիկը մշլենիո այո եւ սա կարթանով կտեսնուն որ այդ մտածողությունը նույն ինքը բնության դర్శավորումն է մեր մեջ եւ եկեք դա քննենք կամ դա տեսնենք արտացոլումն արտացոլում հայեցումը հայեցում բայց ենց, այստեղ էլ գործում է դա այսօր ես այստեղ գավարդեմ իմ զրույցը մենք հաջորդ անգամ կհանդիպենք ես կփորձեմ պատասխանել ձեր հարցերին քովsem ինձ հետ համաձայնակ դուք անպայման հարցեր ցակում են գուցե եւ տարակուսում եք Եսով քաշկացում եք միշտ մարտից երբ մի բան լսում են, հara մեծ ցանկությունը առաջանում հակադրվելու՝ դիջելու։ Իսկ գիտեք, ես կարծում եմ այսպես, երբ ունենք կարսելու այսպես կամ այնպես նյաց ինչպես է դու դ, դիտում իրականությունը, ինչպես է անցնում ար베ստա կամ երականության ու ար베ստի հարաբերությունը։ Շնորհակալություն։